Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, համացանցի հետևորդներ, Սուրեն, ողջույն Դավիթ, ես այսօր բարձր տրամադրություն ունեմ, որովհետև մենք գնում ենք դեպի Լոռի։ Այո։ Իսկ դուք, Դավիթ։ Այո, ես եմ, որ Երևանից բացակայեք։ Ոչ, բացարձակապես, ես նույնպես շատ սիրում եմ քաղաքից դուրս ուղևորվել։ Եվ ավելի կոնկրետ Ալավերդի ենք այսօր ուղևորվում։ Այո։ Եվ այնտեղ մեզ սպասում է ամենաերիտասարդ պատգամավորներից, ազգային ժողովի պատգամավորներից մեկը, Արեն Մկրտչյանը։ Ես Արենին շատ վաղուց գիտեմ, ուրեմն շատ ակտիվ պայքարում էր թե էլեկտրիկ Երևանի ժամանակ, մի խոսքով ինչ կար փողոցում, Արենը միշտ փողոցում էր, շատ այսպես ակտիվ, ակտիվ, այո, անընդհատ բռնություն էին կիրառում Արենի նկատմամբ։ Գնանք մնացած Արենը կպատմի։ Visage Color Professional Մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Мам, а ты папу любишь? Да. Даже если он не сильный? Ну да. Да, не сильный и не богатый тоже. Не очень-то богатый. Тогда это очень хорошо, что ты его любишь. А то у него совсем никого бы не было. Майонез «Слобода». Для тех, кто хорошо женился. Անուշիկս արդեն գալիս է, ինչ ցանկանայիր որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիս ատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աճափի բերքից, ույնսոն թվից վերև չլինի, ու ալյուր չմորանաս։ Իսկ ինչ ալյուր, կանադայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանիկ ալյուր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Visage Color Professional Մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Ողջույն, Արեն։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ ընդունել և Ալավերդիում, երբևիցե Ալավերդիում նկարանում չենք իրականացրել, քաղաքում հենց, կանք առաջ։ Շնորհակալ եմ, որ եկել եք Ալավերդի, համեցեք։ Մենք շատ վաղուց ազգային ժողովի պատգամավոր չենք բացահայտել և շատ ուրախ ենք բացահայտել, ու միանգամից աչքս տեսավ, որ ես չեմ հասկանում Ալավերդիում ինչա, միջնադար է, չեք կարում, ու այսպես ջերուսման համակարգ ժամանակակից, ի դեպ սա շատ ծախսատար է, ասեմ ձեզ։ Այդքան էլ ծախսատար չի, բավականացնում է։ Շատ լավ, մեր հարթման առաջին հարցը, սա ինչ բնակարան է, երբանից եք այստեղ բնակվում, ում հետ եք բնակվում։ Այստեղ բնակվում ենք շուրջ 2 տարի վարձակալական հիմունքներով, ծնողներիս հետ են բնակվում։ Մի րոպե, ազգային ժողովի պատգամավորը ապրում է Վարձով։ Այո, այո։ Որն է պատճառը։ Տունը, որտեղ մանկության իմ հատվածն է անցել, հայրս որոշ ժամանակ առաջ վաճառեց, նորը գնելու մտադրությամբ 2 տարի է այստեղ ենք, հուսով եմ, որ շուտով կկարգանա։ Բայց այն ժամանակ դեռ այդքան չէին թանկացել տները։ Այդ մեծ խնդիր չի Ալավերդիում ձեռք բերելը բնակարան, առայժմ այստեղ ենք, 2 տարի է, շուրջ տարի ու կես 2 տարի։ Ծնողների հետ միասին ընտանիքով բնակվում է։ Կինս Երևանում է բնակվում, այնտեղ աշխատում է, բժիշկ է կինս մասնագիտությամբ։ Ես համ Երևանում եմ, համ այստեղ եմ, անընդհատ ճանապարհներին եմ այսպես։ Շատ լավ, թերևս այստեղ երևի միայն այս պատին ամրացրած գործն է, որ հետարխիր է, ում աշխատանքն է։ Հորս ձեռքի աշխատանքն է, Նիկոլո Պագանինն է, իտալացի աշխարհարչակ ջութակահար։ Այդպես։ Բարձր։ Ուր գնանք դեպի։ Կարող ենք շարժվել դեպի հյուրասենյակ։ Շատ լավ, համեցեք։ Ահա։ Մենք ձեր հյուրասենյակում կատու ունեք։ Այո։ Դուք եք սիրում կենդանիներ։ Բոլորս, ծնողներս, կինս, ես, բոլորս, նաև Երևանում ունենք։ Կատու։ Այո։ Բարձր։ Արեն, գնանք դեպի ձեր մանկություն, հա, և հասկանանք, թե Ալավերդիում մանկությունը ինչպես է անցել։
coloritain. Ինչով է պայմանավորված դա? Ինչով է զբաղվում? Սպորտով եմ զբաղվել երկար ժամանակ. Ֆուտբոլ? Ֆուտբոլ, այո։ Ֆուտբոլի թիմ ենք ունեցել, մեծ հաջողություններ ենք ունեցել, Ալավերդին առհասարակ սպորտային մեծ ավանդույթներ ունեցող քաղաք է։ Ձերքի գնդակն է բավականին զարգացած, կարատեի դպրոց կա, որտեղ բազմաթիվ աշխարհի չեմպիոններ են դուրս եկել։ Կրթության հատվածը մեր տանը միշտ շատ մեծ ուշադրության կենտրոնում է եղել, շատ խիստ է դրված եղել։ Մայրս ինձ դասավանդել է, տատիկս նույնպես։ Այն դպրոցում, որտեղ դուք սովորել եք, որտեղ ես սովորել եմ, տատիկս 51 տարի դասավանդել է, 17 տարի էլ մայրս է դասավանդել։ Այդպես, ընկերներս մարդությունս, դա շատ բարդ էր, նաև շատ անարդար էր, որովհետև իմ հանդեպ առանձնահատուկ խստություն կար, առանձնահատուկ։ Որպեսզի խոսակցություններ չլինեն ավելորդ։ Նաև հիմնականում դա, գիտեք, որ ուսուցչի երեխաները որոշակի արտոնություններ միշտ ունեցել են, բայց իմ պարագայում եղել է ճիշտ հակառակը։ Իսկ որ առարկաներն էր, որ այսպես սիրելի էին կամ հաջողում էիք։ Ես հայերեն եմ շատ սիրել, միշտ աշխարհագրություն եմ սիրել, կենսաբանություն, պատմություն, քիմիա չեմ սիրել։ Միայն քիմիա չեմ սիրել, մնացած բոլոր առարկաները լավ էին։ Բայց հատկապես Ալավերդում ապրելու դեպքում գործարան կա, չէ՞, որ դե քիմիան շնչում ենք Ալավերդից ենք սովորում։ Շնչում ենք, այո։ Միջալիս կարծեմ հիմա չի աշխատում, չէ՞։ Հիմա գործում է մի քանի հարյուր աշխատակիցներով եւ շատ ուրախ եմ արձանագրել, որ այդ համակեցության կանոնները հաջողվել է պահել, այսինքն համ արտանետումներ չկան այս պահին, համ նաեւ մի քանի հարյուր մարդ այս պահի դրությամբ աշխատում է, հուսով եմ այսպես էլ կշարունակվի։ Արդեն երբ որ ձեր ազգային ժողովի գոլեգաները գալիս են ձեր տուն, հա, այստեղ տեղավորվում են, այստեղ եք ընդունում, թե՞։ Այստեղ չենք տեղավորվում, հիմնականում գնում ենք, եթե եղանակային պայմանները թույլ են տալիս, բնության գիր, այո, օձուն, հիմնականում օձունի հատված ենք գնում։ Այդպես։ Պարզ է։ Մեծ հեռուստացույց ունեք, ենթադրում եմ, որ ֆիլմեր եք դիտում, հա՞։ Ֆուտբոլ, միայն ֆուտբոլ։ Միայն ֆուտբոլ։ Ժամանակ չի լինում հիմնականում ֆիլմերի կամ այլ ինչ-որ զբաղմունքների։ Եվ նորություններ է, թե համացանցում եք։ Չէ, չէ, նորություններ չէ։ Ազգային ժողովի նիստերը եւ այլն։ Նորությունները հիմնականում սոցիալական ցանցերով որոշակի տեղեկատվություն, բայց ինֆորմացիոն հոսքերը այնքան մեծ են, փորձում եմ մի քիչ սահմանափակել, որովհետեւ աշխատանքի արդյունավետության վրա դա շատ ազդում է։ Լավ, իսկ ինչպես որ Երևանում է Ալավերդում չկա ծրագրեր կառուցապատման, այսպես հարկային արտոնություններով եւ այլն եւ այլն։ Դեռ չէ, որովհետեւ կարծում եմ պահանջարկը դեռ չկա, բայց շատ ուրախ եմ արձանագրել, որ նկատել եմ վերջին ժամանակներս Արտաշատում, Գյումրիում, մի շարք քաղաքներում, նորակառուցներ Աբովյանում, դե Դիլիջանում, Սաղկաձորում պարզ է, զարմանալի չէ հիմնականում այդպես հանգստյան։ Ես կասում եմ, հենց դուք պիտի նախաձեռնեք դա, որ Ալավերդում է լինի։ Դե դա ավելի շատ մասնավորի աշխատանք է, այսինքն ինչ որ ներդրող պետք է ինչ որ մի օր հասկանա, որ այստեղ եկամտաբեր կլինի նորակառուց կառուցել։ Այդպես շատ ուրախ եմ նշել, որ այդ տենդենսը Երևանից դեպի մարզերակնում, այսինքն Արտաշատում եւ Գյումրիում նկատել եմ Աբովյանում, այո, եւ դա շատ ուրախալի է։ Իմիջալյոց, եթե տեղյակ եք, եթե եկամտահարկի վերադարձի մասին օրենքը Երևանից դուրս եք գալիս եւ մնալու է միայն մարզերում։ Երբ է դուրս գալիս, հասցնենք մի երկու երեք բնակարան գնել։ Մի քանի գոտի արդեն դուրս է եկել, կենտրոնը Արատգիրը, եթե չեմ սխալվում, տարեստարի մինչեւ 24-ը, եթե չեմ սխալվում, 25 թվականները Երևանից դուրս է գալու ամբողջությամբ։ Աբսոս, դա շատ լավ ծրագիր էր, բայց թող մարզերում սկսեն։ Մարզերից դուրս չի գալու։ Մարզերում շարունակ։ Պարզ է։ Լավ, դպրոցը ավարտեցիք եւ Դպրոցը ավարտեցի, ընդունվեցի Երևանի Պետական համալսարան, աշխարհագրության և երկրաբանության ֆակուլտետ, կադաստրային գործ և քարտեզագրություն բաժինը։ 2011 թվականից առաջին լրատվականից աշխատանքի առաջարկ եղավ, արդեն նաև սովորելու զուգահեռ լրագրությամբ սկսեցի զբաղվել։ Նաև 11-ից արդեն փողոցային պայքարի թող բողոցք։ Առաջին անգամ ես Մաշտոցի Պուրակի պայքարի ժամանակ դուրս եկա փողոց եւ այդտեղից սկսվեց ու շարունակվեց։
Electric Yerevan, Electric Yerevan, aio, mincheu arten bun hegapokhakan proces e, et entatskum khagakakan yergitsakan havortumner eink nkaranum, yes scenarner ne yerinakum, Sergey Daneliani het em ashqatel voroshaki zhamanak, yev naev sos havortum kar, sosi scenarner nem herin. Hianali tesaran, ankerkneli. Sa shat geretsik e. Aio, sa anspar geretskutyun e. Ես սիրահարված եմ Ալավերդում, Հայաստանի Հանրապետության առհասարակ, բայց Ալավերդին իմ ծննդավայրն է։ Այս գեղեցկությունը անսպար կարելի է վայելել։ Սա այն գնացքի գիծն է, որը մեզ կապում է Թբիլիսի հետ և Բաթումի, հա՞։ Այո, դա երկար գիծն է, միջպետական ճանապարհը M6 վերին հատվածով է անցնում։ Դեպետը Հայաստանի ամենաջրառատ գետն է։ Ծկնորսություն սիրում եք։ Այո, տղաներով ամռանը հիմնականում գարնանվերջ հաճախ ենք ծկնորսում, օրվավերջ աշխատանքային օրվավերջ ձուկ ենք որսում, մեր ձեռքով պատրաստում ենք այդպես։ Դիմաց ես տեսնում եմ մարզադաշտ, հա, ֆուտբոլի դաշտ է, դաշտն է, որտեղ որ դու խաղացել ես։ Այդտեղ ենք մարզվել, այստեղ մրցաշարեր են անցկացվել, Հայաստանի առաջնության ենք մասնակցել, այսպես հիմա մասնավոր… Բայց մի տեսակ ոչ բարվոք վիճակում է հիմա, որն է պատճառը։ Մասնավոր սեփականություն է, ժամանակին համայնքային բալանսից օտարվել է մասնավորին, հիմա այս վիճակում է գտնվում, ցավոք սրտի, մեծ ցավով եմ։ Եվ դուք ոչինչ չեք կարող անել։ Եթե նվիրաբերեն համայնքին, համայնքի բալանսին տեղափոխվի, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ձեր ֆինանսավորումը կարողանամ տեղափոխել դեպի այստեղ։ 360 միլիոն դրամի ծրագիր կար, որը ցավոք չեղարկվեց, հենց նշածս պատճառով։ Արդեն նաև ճոպանուղին կանգնած է, ինչու՞։ Այո, ճոպանուղին մինչև 2016-ը աշխատել է Հայաստանի Հանրապետության միակ տրանսպորտային նշանակության ճոպանուղին է։ Ճոպանուղին նույնպես մասնավորեցված է եւ նույն պատճառով, այսինքն մասնավոր սեփականությունը ժամանակին օտարվել է համայնքային բալանսից։ Ու էլի նույն է, եթե տեղափոխվի համայնքի բալանս, կառավարության գործընկերներից հետ խոսել եմ, մենք կարողանանք ինձ թվում է սորական Ալավերդին չի ասում, ինչի գործի չի դրվում, գործի դրեք, հարմար է եւ այլն։ Այո, բնակության համար սա շատ ցավոտ թեմա է, որովհետեւ ճոպանուղը ինչ որտեղ քաղաքի սիմվոլներից մեկն է։ Ահա։ Այնտեղ հերվում տեսնում եմ Թումանյանի խճանկարը։ Այո, խճանկարը։ Այո։ Խճապատկերն է։ Արդեն հետարքիր է այսօր, հա, սովորական Ալավերդին ինչով է զբաղվում։ Առաջ գործարան կար, գործարանը գործում էր, այսպես ես մի քանի տարի առաջ առիթ ունեցա խանութ մտնել եւ ինձ ճանաչեցին եւ ասում են Սուրեն ջան, մի հատ տետրերի պարտքի քանակը տես։ Այսօր ինչպիսին է իրավիճակը։ Վիճակը այնպես չի, որ կատարյալին մոտ է, այնպես էլ չի, որ այդպես ծայրահեղ ինչ որ շատ սուր վիճակ է։ Այո, սոցիալական լարվածության ֆոնը որոշակի կա։ Բնձածուլարը նշեցի, որ վերագործարկվել է մի քանի հարյուր աշխատատեղով, իհարկե ոչ նախկին հզորություններով։ Նաև Թեղուտի նաև Թեղուտի հանքավայրն է գործում 1200 աշխատատեղով, նաև Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատն է գործում մոտ 550 աշխատատեղով։ Պետական ապարատի հիմնարկ ձեռնարկություններում ահագին մեծ թվով մարդիկ կան ներգրաված աշխատանքներում, համայնքապետարանը, չգիտեմ, մնացած բոլոր կառույցները, այդպես։ Շատ լավ, իսկ մշակութային օջախներ գործում են, թատրոն, թատերական նորի միջազգային փառատոն է գործում։ Եվ թատերական լորին այս տարի նշում է իր 30-ամյակը։ Հրաչյա Պապինյանը հեղինակն է եւ մեծ ջանքեր է գործադրում այդ ուղությամբ։ Եվ այո, Հայաստանի Հանրապետության եզակի միջազգային թատերական փառատոններից մեկը Ալավերդին։ Նաև գիտեմ, որ շատերը գնում են Ռուսաստան աշխատելու, դա այդ ամենը շարունակվում է, թե մի փոքր ավելի։ Թեուտի վերագործարկման հետ որոշակի այդ հոսքը նվազեց, նաև ահագին բնակիչներ, ովքեր այնտեղ էին աշխատանքի բերումով վերադարձան։ Որոշակի հոսքը կա, բայց հետաքրքիր պարադոքս էլ կա, օրինակ գյուղատեսական աշխատանքներում ներգրաված մարդիկ կան, ես հաճախ շփվում եմ, չեն կարողանում օրը 7-8000 դրամով աշխատակիցներ գտնել ինչ-որ բանվորական գործերի կամ չգիտեմ այլ աշխատանքներ։ Դա բավականին բարձր է։ Դա բավականին բարձր է եւ աշխատուժի սղություն կա, եթե գյուղերով շրջեք
հարցնեք յուղատեսամ զբաղվող մարդկանց, բոլորը նույն խնդիրն են բարձրացնում։ Շատ լավ, այս դաշտում ֆուտբոլ խաղացող երիտասարդը, որը որ վստաբար երազում էր մեծ ֆուտբոլիստ դառնալ, հայտնվեց ազգային ժողովում, ինչու։ Ազգային ժողովում հայտնվելը նպատակ չի եղել երբեք։ 2011-ից նշեցի, որ այդ փողոցային պայքարի տարիները սկսվեցին ու ահագին խնդիրներ կային, որոնց հետ մենք համաձայն չէինք, եւ միևնույն ժամանակ մենք հրաժարվում էինք լքել մեր տունը, մեր երկիրը, ու այդպես հասունացավ պրոցեսը 2018-ին պայթեց հեղափոխության տեսքով։ Ինձ համար նպատակը եղել է հեղափոխությունը, իմ գլխում ամեն օր եղել է հեղափոխության գաղափարը, բայց ինչ է լինելու հետո ես երբեք չեմ մտածել։ Եթե վերադառնանք դեպի այսպես պատանեկություն, այո, միգուցե ինչ որ բան փոխեիք, շարունակեք ֆուտբոլի ճանապարհը, թե այն ինչտեղի ունեցավ, ծնողները թույլ չտվեցին, այո, պատճառը փաստ։ 14 տարեկան է առաջարկել եղավ Երևանյան թիմերից մեկի երիտասարդական թիմերում խաղալու, անմիջապես արգելք դրվեց շարունակել ֆուտբոլով, սկսեցի պատրաստվել ընդունվել Երևանի պետական համալսարան։ Պարզ է, մինչև ներս անցնելը և ձեզ և մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով չէին սպասում կետեմ կայքը, կարող են հետևել մեզ մեր ինստագրամյան էջում և տելեգրամում։ Կա այստեղ ինչ-որ մի բան, ինչ մասին կցանկանայիք խոսել, թե ներս անցնենք։ Վերին հատվածում, եթե տեսնում եք, Սարահար թաղամասն է Ալավերդու, այստեղի չի երևում, բայց… Դրոշ երևում է։ Այո, քաղաքի վերին հատվածն է, որտեղ մոտ 80 բազմաբնակարան բնակելի շենք կա, քաղաքի բնակության մոտ 40%-ը այդտեղ է ապրում, ու քաղաքի ռելևը բավականին բարդ է, հետաքրքիր գեղեցիկ կա նաև, բայց նաև շատ բարդ է կառավարման տեսանկյունից, որովհետև հողակների թիվը անհամաչափ մեծ է։ Իսկ Ալավերդին նախ ընտրում է վերևի հատվածում ապրել, թե ներքևում։ Այդպեսի նախ ընտրություններ չկան, համ ենտեղի բնակցունը ենտեղ համ ենտեղ։ Մենք Լոս Անջելեսում ինչքան վերև, այնքան թանկ և այնքան հարմարավետ և լավ։ Մանատիկները մենք չունենք այստեղ դեռ, հուսով եմ ինչ-որ մի օր կհասնենք զարգացման այդպեսի մակարդակի, որ… Այո։ Շատ լավ, գնանք ներս, հա, և շարունակենք մեր զրույցը ներսը։ Այո, համեցեք։ Ահա, ես այստեղ գրադարան եմ տեսնում և փիլիսոփաների գրքերից տեսա։ Կարդալ սիրում եք, ինչ գրքեր եք կարդում։ Այո, հաճախ եմ կարդում, ես մի առիթով նշել եմ, նորից կուզեմ նշել, որ մեծ գրադարան է ունեցել պապիկս, և նաև գրադարան ունեմ ես, սա միանշան հատվածն է գրքերի, որ տեսնում եք։ Իսկ ավելի շատ գեղարվեստական գրականություն, թե մասնագիտական։ Տարբեր, ամենատարբեր, ամենատարբեր, վերջին գիրքը, որ կարդացել եմ, Ջո Բայդենի կենսագրականն եղել, մի քանի օր առաջ եմ վերջացրել, բավականին տպավորիչ է։ Ես նաև վստահ եմ, որ ուսումնասիրում եք այլ երկրների օրենսգիրքը, օրենքները և այլը։ Դա հիմնականում ազգային ժողովում աշխատանքների շրջանակներում, մտքեր կան, որոնք ուզում ենք տրանսֆորմացնել օրենսդրական նախաձեռնությունների, և կան երկրներ, որոնք ժամանակին այդ ճանապարհը արդեն անցել են, միջազգային փորձը բնականաբար ուսումնասիրում ենք։ Ինչ-որ մի օրենք հեղինակել եք մինչև այսօր, թե ոչ։ Բազմաթիվ նախագծերում համահեղինակ եմ որպես ներգրաված եղել, հիմա էլ բավականին հետաքրքիր մտքեր կան, աշխատանքներ արվում են, ես մեծամասամբ իմ ժամանակը կենտրոնացրել եմ մարզում դաշտային աշխատանքների վրա, որտեղ 18 թվականին որպես ռեյտինգային պատգամավոր ընտրվեցի այստեղից, և պատասխանատվությունը շատ մեծ է ժողովրդի հանդեպ, ու բավականին կարևոր հաջողություններ կան, որոնց մասին հուսով եմ հնարավոր։ Հետաքրքիր բան ասիք, ժողովուրդը, երբ որ ձեզ փողոցում տեսնում է, որ հարցերով է հաճախ դիմում, ամենահաճախ տրվող հարցը կամ խնդրանքը։ Դրանք շատ տարբեր են, շատ են բնականաբար աշխատանքի հետ կապված տեղավորման ինչ-որ այստեղ կամ այնտեղ խնդրանքները, առողջապահական բլոկի հետ կապված են հաճախ հարցեր լինում, վիրահատություններ տարբեր, ամենատարբեր, մարդիկ, որոնք ֆինանսական հնարավորություն չունեն, բայց սուր խնդիրներ ունեն, պաշտպանության նախարարության հետ կապված հարցերն են բազմաթիվ, հիմնականում
զինծառայողներից, ովքեր որ զորացրվել են արդեն կամ մասնակցել են 44-ին, որոշակի վիրավորումներ ունեն եւ այլն եւ այլն ստացած, ամենատարբեր։ Մի հետաքրքիր պատմություն կա, որպեսզի հասկանաք հարցերը ինչքան բազմազան են։ Ազգային ժողովում զանգ ստացանք, օգնականից պատասխանեց, տիկին ասաց, որ ալավերդուց է, խնդրեց փոխանցել ինձ, օգնականից հորդորներին, որ ինքը կլսի խնդիրը, ասաց, չէ, շատ անձնական խնդիրը, փոխանցել հեռախոսը, վերցրեցի, ասաց, որ ամուսինս ինձ ծեցում է, չէ, ասաց, ազգուշ տատիկն է ալավերդուց, դու մեր տունն եկելս հիշում ես, այդ պահին չհիշեցի, ասաց, միայնակ կինեմ, փայտս բերել են, պետք է ջարդել, բարձրացնել, ոտորել, բարձրացնել, պատշգամբ տեղավորել, որ երեխաներ չունեմ, ժառանգներ չունեմ, ամուսին չունեմ, այդպես։ Իսկ բնականում փայտ էր վառում։ Այո, այդպիսի մարդիկ կան բնականաբար, որ փայտով են տակացնում։ Եվ լուծեցիք խնդիրը։ Ես Երևանում էի, տղաները, ընկերներս գնացին, կոտորեցին փայտը, բարձրացին տատիկի պատշգամբ։ Շնորհակալություն։ Այդպիսի խնդիրներից մինչև այո, ամենագլոբալ խնդիրը։ Ով է այս նկարի հեղինակը? Գոհար Զավարյանը, Օձունից նկարչուհի, տնետում շրջայցերից մեկի ժամանակ պատահաբար իրենց դուրը թակեցինք, չգիտեի որ իրենց տուն են գնում, եւ Գոհարը իր ձեռքի աշխատանքը նվիրեց ինձ։ Այմիջալուց ես հետևում էի, դուք այսպես շատ եք տնից տուն գնում, եւ ասում եմ, մեր գործը խլել են, տներով են գնում։ Ալավերդի քաղաքում 168 բազմաբնակարան բնակելի շենք կա եւ բազմաթիվ առանձնատներ կան։ Ասել եք բոլորի տունն է։ Ես 5 անգամ երևի, 4-ից 5 անգամ մոտ 18,000 բնակչի բոլորի դռները թակել եմ։ Երկուսը քարոզարշավներին, երկուսը ուղակի շրջայցեր։ Ալավերդու շուրջը կա 27 գյուղական բնակավայր, ես բոլոր գյուղերի բոլոր դռները թակել եմ մի քանի անգամ։ Հա, իսկապես մեր գործը խլել։ Լավ, գնանք առաջ, հա, դեպի խոհանոց երևի։ Այո, համեցեք։ Ահա։ Եվ ով է խոհանոցում գլխավոր դերը մարեն։ Մայրս, բնականաբար մայրս։ Ես գլուխ չեմ հանում։ Պարզ է։ Բայց երբ Երևանում եք, երևի ձեր կինը, հա։ Եվ Երևանում եմ կինս, այո։ Արեն, մենք նվերներ ենք բերել, հանձնենք եւ կշարունակենք մեր զրույցը, լավ։ Այո, շնորհակալ։ Արեն։ Այո։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողներ ներկայացնում ծավալեղենը եւ համեմունքները ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին 100% բնական կակաո ենք նվիրում, որը յուրահատուկ համ եւ բուր կարոթի յուրաքանչյուր թխվածքի նաեւ կարող է շատ համեղ ըմպելիք լինել։ Արեն, մոտ 30 տարի հայկական շուկայում եմ Մարանիկ ընկերությունը, շատ արագ պատրաստվող եւ համեղ կարկախոսը հիշում եք Մարանիկի։ Ընտրյալ հատիկ։ Համի գաղտնիք Մարանիկ, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ։ Արեն, ինձ հետաքրքիր է, երբ որ ձեզ ընտրում էին, ի՞նչ է կարծում, ավելի շատ շիկահեր կանայք ընտրեցին, թե սևահեր։ Կարծում եմ բոլոր այն կանայք, ովքեր որ հավատում էին, որ քաղաքում բան կփոխվի։ Հասկանալի է, եւ բոլոր կանանց խորհուրդ եմ տալիս, որպեսզի մազերի գույնը փոխեն պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ քալրի մասին է, այստեղ նաեւ խնամքի եւ հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Վիզաժ քալր, սիրով նվիրում ենք, փոխանցեք ձեր տան կանանց։ Շնորհակալություն, շնորհակալ եմ։ Արեն Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա կետչուպները շատ համեղ են եւ կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որն արտնասում է խորժակ։ Սլաբադա բուսավղերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչի 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Կարծում եմ կետչուպ սիրում եք։ Այո, այո։ Շատ համեղ կետչուպ է, իսկ ձեթի մասին խոսք չկա։ Սիրով նվիրում ենք։ Անպայման կփորձեմ, շնորհակալ եմ շատ։ Պիտի ասեմ սրա մասին, իսկապես բարի նախանձով եմ լցվում, որ տեսնում եմ 3 հարկանի շենքեր։ Օրինակ մայրաքաղաքում այդ
բարձրահարկ շենքերի կողքը մենք խեղդվում ենք, դառնում ենք փոքր։ Շատ լավ եւ հիանալի մշակույթ է։ Եվ այսպես մենք Ալավերդում ենք, դուք բազում ծրագրերի հեղինակ եք։ Տարեք մեզ այնտեղ, որտեղ որ իրականացրել եք ձեր ծրագրերը, մենք փորձենք բացահայտել, հասկանալ ինչն է ստացվել եւ ինչը պիտի դեռ ստացվի։ Այո, կառավարության հետ համատեղ մի շարք ծրագրեր են իրականացվում, կարևոր թե ճանապարհաշինական, դպրոցաշինական եւ այլն։ Գնանք մի քանի շինարարապարակներ աշխատանքներին ծանոթանանք, իսկ մինչ այդ ուղևորվելուց առաջ ուզում եմ ձեզ գիրք նվիրել Նիկոս Կազանձակիսի Հույն զորբան։ Օ, շատ շնորհակալություն չեմ կարդացել։ Մեր հաջորդ հանդիպմանը քննարկենք։ Անպայման կկարդամ, շնորհակալ եմ նաև Անտառես հրատարակչությանը, որ թարգմանել են եւ հրատարակել։ Այո։ Որն է ձեր մեքենան։ Իմ մեքենան առայժմ անսարք է, սպային ձեր մեքենան, եթե թույլ կտաք ուղևորվենք։ Չեմ հավատում, ազգային ժողովի պատգամավորը տրանսպորտային միջոց չունի։ Շրջի այցերից հետո գյուղական բնակավայրեր, մեքենան երբեմն անտառապահի ձիու կարգավիճակ է ստանում, մի քանի շաբաթով ուղևորվում է վերանորոգման։ Բայց հույս ունեմ կգա ինչ-որ մի ժամանակ, որ արդեն գյուղական բնակավայր չենք ունենա, որ ճանապարհը։ Մոտորերս բացակայել եք ազգային ժողովի նիստերից։ Կհասնենք։ Կհասնենք տրանսպորտով։ Այո։ Հասկացա, լավ, դե գնացինք մեր մեքենայով։ Մեր հարթման շրջանակներում բնականում շատ հաճախ այսպես հանդիպում ենք հպարտության անկյուններին։ Ձեր դեպքում հիմա ես կարծում եմ 1-2 նախագծի մասին կխոսեք եւ ցույց կտաք, եւ կարծում եմ դա է ձեր հպարտության այսպես, հա։ Ալավերդու թիվ 2 դպրոցի շինհրապարակն է, վթարային դպրոցը եղել, քաղաքի ամենախոշոր դպրոցներից մեկն է եւ կառավարության ֆինանսավորմամբ վթարային դպրոցը ամբողջությամբ ապամոնտաժվել է։ Ահա, այստեղ դպրոց էր փաստորեն։ Այո, այստեղ Սաստորգետնյա հարկն է հիմա փորվել, եւ երրահարկ գեր ժամանակակից դպրոց է լինելու, ռոբոտաշինության սենյակներով, լաբորատորիաներով, վերելակներով, հարմարեցված նաեւ սահմանափակումներով երեխաների համար։ Այդպես եթե նախատեսում ավարտը Ավարտը 1-1.5 տարուց, կարծում եմ, մոտ 4 միլիոն դոլարին համարժեք դրամ են դրվում այս դպրոցի վերակառուցման վրա, ու սա շատ կարևոր է։ Իսկապես մեր երկիրը մենք պետք է սկսենք փոխել կրթությունից։ Այո, այո, ու լավ մասնաշենքերը միայն բավական չեն, նաև այդ լավ մասնաշենքերում պետք է լավ բովանդակություն դրվի, ու ուսուցիչների կամավոր ատեստավորման համակարգը աշխատավարձը անգամ մինչև քառը պատկելու, կարծում եմ, լավ հնարավորություն է այս դպրոցը, երբ որ կկառուցվի եւ ատեստավորված ուսուցիչներ կաշխատեն, լավ դպրոց, լավ բովանդակություն բանաձևը ստանալու։ Շատ լավ, չեմ կարող չհարցնել, այն բարձր Սարի Գագաթին երբերից է եղել եք։ Այո, երեխա ժամանակ մանկության մեր օրերը սարերում են անցել, բակի տղաներով ամբողջը շրջել ենք։ Ամբողջը Արծվաբերդի հատվածն եք ցույց տալիս, այդտեղ եղել ենք բնականաբար։ Շատ լավ, ես կարծում եմ հիանալի նախագիծ է երեխաների համար, եւ իսկապես լավ շենքը նաեւ պարտավորեցնում է, որպեսզի լավ սովորեն եւ լավ կրթություն ստանան։ Շատ կարեւոր գործ է կան։ Կրթությունը հիմքերի հիմքն է։ Գնանք ձեր հպարտության մյուս վայրը, հա։ Գնացինք, շարժվեցինք։ Գնացինք։ Ահա, հիմա մենք գտնվում ենք ձեր հպարտության, հա, երկրորդ լոկացիայում։ Խնդրեմ։ M6 միջպետական ճանապարհից, Ալավերդու հատվածից, Սանահինի վանական համալիր տանող ճանապարհն է, որը շարունակվելու է մինչև Ակներ գյուղական բնակավայր։ Նաև ճանապարհը անցնում է Ալավերդու Սանահին Սարար թաղամասի միջով, որտեղ, ինչպես արդեն նշեցի, բնակության մոտ 40%-ն է բնակվում։ Շուրջ 10 կիլոմետրանոց ճանապարհահատված է, և ընդհանուր արժեքը մոտ 2 միլիարդ դրամ է կազմելու։ Կարևորությունն այն է նաև, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի պատմամշակութային ժառանգություն տանող հուշարձան է բարձրանում ճանապարհը, խոսքը Սանահինի վանական համալիրի մասին է։ Այս ճանապարհը մոտ 40-42 տարի չի հիմնանորոգվել, ու
Հայաստանի Հանրապետության գլխավոր զարդերից մեկը, Սանային Իվանական համալիրը քարոքան ճանապարհ է ունեցել։ Ահա ճանապարհաշինական մեկնարկը տրված է, ինչպես տեսնում եք։ Ճանապարհը լայնացվում է, հա։ Այո, այս պահին լայնացվում է, վտանգավոր ժայռահատվածներն են հեռացվում, այնուհետև ջրահեռացման համակարգ է անցկացվելու։ Այ դա ամենակարևորն է, որովհետև ժամանակին անընդհատ ճանապարհները սարքվում էին, բայց այդ ջրահեռացման ուրեմն ճանապարհը չկար եւ առաջին երկրորդ ձնից հետո նույն վիճակներ։ Այնուհետև հենապատերն են հիմնանորոգվելու շուրջ 10 կիլոմետր, դա էլ է շատ կարևոր, որտեղ էլի 40-42 տարի քայքայված հենապատեր են։ Նոր ամենավերջում ասֆալտ բետոն է, երկշերտ տեղադրում է իրական։ Խոսքով տուրիստները հանգիստ մոտարպես 1 տարի անց կարող են գալ եւ լավ ճանապարհով բարձանալ վերև։ Արինիս ներքևում ի՞նչ է այնտեղ կիսականդված ինչ որ մի շենք է։ Տարիներին սա կարի արտադրամաս է եղել, որը մետագայում այրվել է, մեծ հրդեհ է եղել այստեղ, հիմա այլի մասնավորեցված է կարծեմ։ Բարձ։ Լավ, շարունակենք մեր շարունակեցինք, այո, այցելությունները ձեր այն վայրերը, որոնց նախագծի գլխին կանգնած եք դուք եւ իրականացնում եք։ Սա իսկապես շատ կարեւոր է։ Ալավերդին երկար է սպասել այս ճանապարհին, ու երբ որ ես ասում եի, որ հիմնանորոգումը լինելու է, կարծես անհնարին էր թվում, որովհետեւ բնակչությանն էլ կարելի է հասկանալ, երկար տարիներ, շատ երկար ժամանակ միայն խոսքեր են եղել, շատ գեղեցիկ, բայց չափելի աշխատանք։ Խոստումներ, այո, այո։ Եվ չափելի աշխատանք չի եղել, բայց շատ ուրախ եմ, որ հարաբերությունները բնակության հետ ահա այս տրամադրությամբ կարծում։ Այն ինչ գիտենք, որ այս պայն հնարավոր չի, ասում ենք հնարավոր չի, այն ինչ արվելու ասում ենք արվելու։ Ճանապարհը կահավորելուց լուսավորվելու է նաև։ Դա արդեն ներհամայնքային խնդիր է, եթե համայնքապետարանը սուբվենցիոն ծրագիր ներկայացնի, ես վստահ եմ կառավարությունը գումարի կեսը կփոխադրի։ Բարդ։ Գնացինք, արվեցին։ Մկրչյան, ճիշտն ասած, չենք սպասում, որ գյուղում այսպիսի դպրոց է կառուցում, դեպ պատմեք։ Կառավարության ծրագիրը նույնպես, գյուղը մոտ 460 բնակիչ ունի, Հագվի գյուղում են գտնվում, Լոռու մարզի, մոտ 2 միլիոն դոլար գումար է հատկացվել այս դպրոցը ամբողջությամբ ապամոնտաժելու և վերակառուցելու համար։ Իսկ այդքան աշակերտ կա այստեղ, հա՞։ Այո, աշակերտները կան, նաև հարակից գյուղերից այստեղ կան, որովհետև էլի ժամանակի հրամայականին համապատասխան դպրոց է կառուցվում, ռոբոտաշինության սենյակներով, լաբորատորիաներով, ամբողջությամբ ինչպես տեսնում եք, արևային կայաններով։ Այո, տաք ջուրը նույնպես արևի միջոցով։ Այդպես մեծ պրոյեկտ է, ես գյուղի 260 տարվա պատմության շրջանակներում ամենամասշտաբային շինարարությունն է սա։ Նախորդ դպրոցը գյուղի վթարային դպրոց է եղել, ամեն վարկյան հնարավոր երկաշարժերից քանդման ենթակա, փլուզման ենթակա, եւ ապա մոնտաժվել է ամբողջությամբ, ստորգետնյա հարկ է փորվել, եւ ինչպես տեսնում եք, հսկայական աշխատանք է այստեղ արվել։ Այո, գեցեք։ Կարող եմ հարց ուղղել ձեզ։ Ինձ հետար ձեզ համար աշխարհում լավագույն քաղաքական գործիչը ով է, և նաև Հայաստանում, եթե կան այդպիսիները, խնդրում եմ։ Հայաստանում մեր քաղաքական թիմից բնականաբար չեմ առանձնացնի որևէ մեկին, թող ժողովուրդը գնահատական տա մեզ, ես ինքս մեզ գնահատական չտամ, Կարեն Դեմիրճյանը։ Այո։ Կարեն Դեմիրճյանը լեգենդար գործիչ մեզ համար, ով անկյունաքարային նշանակություն ունի Երրորդ Հանրապետության պատմության մեջ, համաշխարհային Վինստոն Չերչիլին առանձնացնում։ Իսկ օրինակ հետաքրքիր է, ո՞ր նախարարի պաշտոնը կցանկանայիք զբաղեցնել։ Առաջ եմ գնում ձեր կենսագրության մեջ, բայց այնուամենայնիվ ես այս ամբիցիաներ չունեմ, ինչ որտեղ լինելու չունեմ։ Ես խնդիր ունեմ, որտեղ էլ որ լինեմ, ինչ կարգավիճակ էլ որ զբաղեցնեմ, հնարավորինս չափելի արդյունք ցույց տամ, տեսանելի, շոշափելի եւ չափելի։ Դա շատ կարեւոր է մեզ համար։ Շատ լավ, շնորհակենք մեր այցելությունները։
Շարունակենք շրջել Լոռի մարզում։ Մկրչյան, հաղորդման մեջ նախատեսել է հետևյալ հարց հնչեցնել, դուք որպես այսպես երիտասարդ ժամանակ ֆուտբոլի երկրպագու և հիմա ինչ է կարել, որպեսզի ֆուտբոլը Հայաստանում զարգանա, փաստորեն շաբաթ ուրբաթից շուտ եկավ, խնդրեմ ներկայացրեք։ Օձունում ենք գտնվում ֆուտբոլի խաղադաշտը, որ տեսնում եք, UEFA-ի ստանդարտներով կառուցված խաղադաշտ է։ Ֆուտբոլի ֆեդերացիան է ֆինանսավորել, ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանն եմ խնդրել։ Մոտ 40-42 000 եվրոյին համարժեք գումար է ծախսվել։ 40-ը 20 մետր չափերով արհեստական խոտածածկով խաղադաշտ է։ 6 շերտ տարբեր նյութերից, այդ թվում գրունտ, արհեստական խոտածածկի տակ է գտնվում։ Իսկ խոտածածկը, եթե հիշողությունը չի դավաճանում, Ֆրանսիայից է բերվել, մաքսազերծվել է։ Հուսանք այն երիտասարդները, որոնք այս կողմում մարզվում են, ապագա լուրջ ֆուտբոլիստներ են։ Այս տիպային խաղադաշտերից կառուցվել է նաև դսեղում, կառուցվել է նաև շնողում, կառուցվել է նաև աղթալայում, 4 խաղադաշտ է կառուցվել և սիրողական մրցաշարեր են անցկացվում։ Ես ֆեդերացիայի նախագահին խնդրել եմ ֆուտբոլի ֆեդերացիայի մասնագետներին հրավիրել այդ սիրողական մրցաշարերին, և եթե մասնագետները կնկատեն տաղանդավոր երեխաներ, լավ հնարավորություն է նրանց արդեն լուրջ պրոֆեսիոնալ առաջարկներ անել և տեղափոխել, օրինակ, ֆուտբոլի ակադեմիա Երևան, նրանցով համադրել երիտասարդական հավաքականները Հայաստանի, ես կարծում եմ, որ այդ պոտենցիալը ունենք, ուղղակի չունենք ենթակառուցվածքը։ Հիմա արդեն 4 նմանատիպ խաղադաշտը, կարծում եմ, այդ տաղանդները բացահայտելու լավ հնարավորություն է։ Չափառային կողմում բարձրարվել, որպեսզի գնդակը ձորը չընկնի։ Այո, այս ստանդարտները պահպանված են բոլոր խաղադաշտերի պարագայում, դարպասների հետևում գտնվող ցանկապատը ավելի բարձր է, որ գնդակը դուրս չգա տարածքից։ Ուրեմն Քրշյան, իսկ մեկ-մեկ ցանկություն չունեք, դուք գաք այս դեպքում։ Շաբաթ առավոտյան ընկերներով հավաքվում ենք։ Խաղում ենք։ Այո, անպայման։ Շատ լավ, դուք հարցակվող եք, թե պաշտպան։ Կենտրոնական պաշտպան։ Շատ լավ։ Շարունակենք մեր այցելությունները Լոռու մարզում։ Գնացինք։ Պարոն Մկրչյան, ուղությունը դեպի Հաղպատ, Օձունից եկել ենք Հաղպատ, վանական համալիր տանող ճանապարհն է, որը մոտ 1.5-2 տարի առաջ ամբողջությամբ հիմնանորոգվեց, 5.5 կիլոմետր է, M6-ից մինչև վանական համալիրի բակ։ Կար ժամանակահատված, երբ որ այս ճանապարհով տուրիստական ավտոբուսները ուղղակի հրաժարվում են բարձրանալ։ Ես հիշում եմ այդ ժամանակները, այո, 40-42 տարի չէր հիմնանորոգվել այս ճանապարհը։ Եվ եթե հաշվի առնենք, որ Հաղպատի վանական համալիրը UNESCO-ի պատմամշակութային ժառանգության հուշարձան է, այդ աղետալի վիճակը մեր բոլորի ամոթն էր։ Եվ հիմա ահա տեսնում եք ամբողջությամբ հիմնանորոգված գերազանց ճանապարհ, հոսքերն էլ են բավականին մեծանում սեզոնին, և ահա արդյունքը կա, ամենակարևորը, որ արդյունքը կա։ Շատ լավ։ Կառավարությունը ներողություն, մոտ 550 միլիոն դրամ է հատկացրել այս ճանապարհի համար։ Հեռուստադիտող ինձ չի ների, եթե հետևյալ հարցը չբարձրաձայնեմ, գերազանց է, մենք համար շատ անսպասելի այն նախագծերը և ծրագրերը, որ իրականացնում եք մարզում, բայց այն ամենայնիվ ինչ է հարկավոր անել, որպեսի մարդկանց կենսակերպը լավանա, ապրելակերպը լավանա։ Ամեն ինչ մեկը մյուսին փոխկապակցված է, այսինքն մեկը մյուսի ածանցյալն է։ Ենթակառուցվածքների առկայությունը միջնաժամկետ ու երկարաժամկետ բան է փոխում։ Ներդրողների համար մարզերը, հեռավոր գյուղերն ու քաղաքները ավելի գրավիչ են դառնում։ Եթե կա ենթակառուցված, աստիճանաբար ներդրումներ են գալիս։ Ներդրումները բերում են աշխատատեղեր իրենց, այդ աշխատատեղերը բերում են կենսամակարդակի փոփոխություն։ Մյուս կարևոր շեշտադրումը, որ ես կուզենամ անել, շատ կարևոր է, որ յուրաքանչյուրս շարունակաբար կրթվենք, անընդհատ ինքնակրթությամբ զբաղվենք, զարգացնենք մեր հնարավորությունները, գիտելիքները, որպեսզի
կարողանանք ամբողջ ներուժով բացվել, այսպես ասած։ Ժամանակ է հարկավոր, ես կարծում եմ աստիճանաբար այս փոփոխությունները տեսանելի են դառնում։ Հուսանք։ Շնորհակալություն, մեր նկարումը արդեն կշարունակենք հաղպատում, հա՞։ Այո, այո։ Եվ այսպես մենք գտնվում ենք մի վայրում, որտեղ այսպես հոգիդ փառավորվում է։ Այո։ Շատ հետարքիր մթնոլորտ է եւ շատ ուրիշ զգացողություններ։ Արդեն դուք, եթե չեմ սխալվում, ամենաերիտասարդ պատգամավորն եք ազգային ժողովում։ Ամենաերիտասարդներից մեկը։ Ամենաերիտասարդներից մեկը։ Ինչ եք հասցրել անել եւ ինչ ծրագրեր ունեք մոտ ապագայում։ Խոսքը վերաբերում է պատգամավորական գործունեությանը։ Էլի մի քանի խոշոր նախագծեր կան, որ նախանշել ենք մարզի հետ կապված, կփորձենք կամաց-կամաց նյութականացնել արդեն, եւ մի քանի օրենսդրական նախաձեռնության մտքեր կան հետաքրքիր, որի հետ կապված աշխատանքներ ենք տանում։ Տրամաբանությունը պետք է հասկանալ, երբեմն նախաձեռնություններ կան, որոնք խնդիրը լուծելուն զուգահեռ հավելյալ 3-4 խնդիր են առաջացնում, այդտեղ պետք է մանրակրկիտ աշխատանք տարվի։ Հիմա առայժմ գաղափարից թղթին տալու պրոցեսում ենք։ Այդպես ընթացի։ Եվ քանի որ մեր հաղորդումը ընտանեկան հաղորդում է, ընտանիքի մասին է, մենք այսօր շատ քիչ խոսեցինք ընտանիքի մասին, ինչպեսի ամուսին եք։ Բավականին երկար բացակայող։ Ինչպես են հանդուրժում ձեզ։ Դա բավականին մեծ խնդիր է մեզ համար, որտեղ իսկապես քիչ ենք հասցնում իր տեսնել։ Կինս էլ բավականին հագեցած գրաֆիկով աշխատում է։ Ես էլ ոչ այստեղ եմ, ոչ այնտեղ եմ։ Շփումը բավականին սակավ է, այդ իմաստով բավականին բարդ է։ Հիմա մեր կյանքի շատ առանցքային մի փուլում ենք, 1.5 ամսից առաջնեկս կգցնվի, դու ստրես։ Բրավո, բրավո։ Եվ այո, սպասում ենք անհամբեր։ Վստահ եմ, նաև շատ ընկերներ ունեք, ինչպիսի ընկեր եք։ Չգիտեմ, դժվար է ինքդ քեզ բնութագրել, փորձում եմ կանխատեսելի ընկեր լինել ընկերներիս համար։ Կա կյանքում հավատարիմ մարդ, որ վստահաբար հավատարիմ է։ Շատ հաճախ այսպես քաղաքական գործունեությունը, այսպես կուսակցությունը եւ այլն եւ այլն թվում է, թե այդ պահին հավատարիմ են եւ կող կտեն, բայց իրավիճակ է փոխվում եւ հանգամանքների բերումով այսպես զգում ես, որ ոչ, այդքան էլ այդպես չէ։ Այդ առումով ես երջանիկ մարդ եմ, իսկապես երջանիկ մարդ եմ, որովհետև այն ամենի ինչ անում ենք, թե աշխատանքային, թե նաև անձնական, առանց ընկերներից հնարավոր չէ լինի անել։ Մանկության ընկերներս բոլորը կան, ընկերներս, որոնք կային նախկինում, կան նաև հիմա, եւ ինքս փորձում եմ, կրկնում եմ, կանխատեսելի լինել ընկերներիս համար։ Սուտը երբեք չեմ հանդուրժում, չեմ ներում։ Խաբեությունը սուտը երբեք չեմ ներում։ Հնարավոր է այնպիսի իրավիճակ լինի, որ այս ձորերը եւ այս սարերը ձեզ չշրջապատեն եւ տեղափոխվեք այլ երկիր բնակվելու։ Չեմ պատկերացնում նոման բան։ Չեմ պատկերացնում ու երբեք էլ չեմ պատկերացրել։ Տարբեր ժամանակահատվածներում, թե հատկապես մինչեւ հեղափոխությունը, բազմաթիվ առաջարկներ, բազմաթիվ հնարավորություններ եղել են դուրս գալու, բայց իսկապես չեմ պատկերացնում։ Դուք այն ակտիվիստներից եք, ով անընդհատ այսպես բռնության էր ենթարկվում ոստիկանության կողմից եւ այդ ժամանակ նույնպես չի եղել այդ ցանկությունը։ Ցանկություն երբեք չի եղել, առաջարկներ միշտ եղել են, բայց ցանկություն երբեք չի եղել։ Ես չեմ պատկերացնում ինձ մի միջավայրում, երբ շուրջս հայերեն չեն խոսում, իսկապես ինձ չեմ պատկերացնում այդ միջավայրում ապրելիս։ Եվ նաև Հայաստանը մեր տունն է, մեր տունը չպետք է թողնենք։ Եթե ունենայիք անսահմանափակ միջոցներ, առաջին ինչ կանեիք։ Առողջական ծանր խնդիրներով երեխաներին օգնության կհասնել բոլորին։ Երկրորդը։ Չգիտեմ։ Ես երջանկանում եմ, երբ որ երջանկացնում եմ դիմացիներին։ Անձնական շատ քիչ բան երևի ինքնաբավ է այդ առումով։
ինձ մեծ բավականություն է պատճառում, երբ իմ որևէ քայլ դիմացինն է երջանկություն բերում։ Շատ լավ, վստահաբար շատ զբաղված եք և ծանրաբեռնված, իսկ երբ ազատ ժամանակ եք ունենում, ինչով եք զբաղվում։ Երբ ազատ ժամանակ մնում է, եթե Երևանում եմ, կնոջս եմ հատկացնում ամբողջը, շփվում ենք, շրջում ենք, այդպես, այստեղ տղաների հետ, եթե եղանակային պայմանները թույլ են տալիս, բնության գրկում օրվա ավարտը, ցերեկները հիմնականում չի լինում ժամանակ, դե բնական է, շաբաթ կիրակի չկա, մնացած ժամանակահատվածներում այստեղ տղաների հետ, ծնողներիս հետ բնականաբար որոշակի ժամանակ հասցնում ենք շփվել։ Երևանում կնոջս է պատկանում ամբողջ ժամանակը, որը շատ քիչ է։ Հասկանալի, ձեր կնոջդ որտեղ է ծանոթացել։ Կնոջը ծանոթացել եմ Ալավերդիում 2008 թվականին։ Այստեղից է վաստակ։ Այո, Աղթալայից է կինես։ Մեր նախորդան վերևի հարևանի մոտ ֆիզիկայի մասնավոր պարապմունքներ էր գալիս, բժշկական համալսարան պետք է ընդունվեր։ Ես ծանոթացանք արդեն այս տարի ապրիլի 11-ին 15-րդ տարին ինչ-որ։ Բավո, շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Ես կարծում եմ մենք կարող ենք այսքանով սահմանափակվել, եթե ավելացնելու բան ունեք, խնդրեմ։ Ես շատ շնորհակալ եմ, որ եկել եք, որ եկել եք Մարսը, որ եկել եք Ալավերդի, սա իսկապես կարևոր է։ Ես ուզում եմ մենք բոլորս հասկանանք, որ այո, Երևանը սիրտն է հանրապետության, բայց առանց մարզերի, այո, հնարավոր չէ, բավականին գեղեցիկ կյանք։ Շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ։ Դե մենք գնացինք Երևան, դուք երևի մնում եք այստեղ։ Ես դες ճանապարհեմ ու գնամ շարունակեմ ընթացիկ աշխատանքները, շնորհակալ եմ։ Մինչ հանդիպում։ Առայժմ։ Невеста моего брата? Не знаю. Вы кушаете вместе? Конечно. Спите вместе? У нас в институте не бывает тихого часа. Зато тихий час бывает на даче. И это повод пожениться. Майонез «Слобода». Тихий час как повод пожениться. Visage Color Professional Մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտել։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Անուշիկս արդեն գալիս է, ինչ ցանկանայիր որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աչափի բերքից, ույնսոն թվից վերև չլինի, ու ալյուր չմորանաս։ Իսկ ինչ ալյուր, կանաբայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանիկ ալյուր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Как жизнь течет из года в годы, питают нас дары природы. И силу мышц, и ясность мысли. Мы получаем жизнь от жизни. Слобода – живая еда. Դավիթ, տեսնում ես, որ նաև կան քաղաքական գործիչներ, պատգամավորներ, որ իրենց այսպես կենցաղը ոչ մի կերպ չի փոխվի դեպի լավը, հակառակը այսպես իրենց ամբողջ կարողությունը, ուժը և եռանդը ներդնում են մեր հայրենիքի կայացման գործում և ինքը թամոզվեցիր, թե որքան կարևոր նախագծեր է սկսվել և արվել մինչև այսօր։ Համամիտ եք։ Համամիտ եմ։ Շնորհակալություն Արեն ջան։ Շնորհակալություն Արեն Մկրտչյանին, իսկ ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր և Դավիթ Վարդանյանը։